Հիմա հաջորդ հարցին անդրադառնամ։ Ես հանդես եմ եկել մի շարք օրենսդրական նախագծերով եւ որոշ առաջարկներ եմ արել կառավարությանը, 10 առաջարկներ եմ արել, որոնք ընդունվել են եւ նաեւ 5 օրենսդրական նախագծերի հեղինակ եմ։ Ամենախնդրահարույց օրենքի նախագիծը նաեւ որի պատճառով վարչության անդամներից մի քանիսը կամ մեկի գլխավորությամբ որոշել են մերժել իմ առաջադրվելու իրավունքը, կայանում է հետևյալում։ Ես օրենքի նախագիծ եմ հեղինակել եւ սկզբնական շրջանում դրան դեմ ա եղել ֆինանսների նախարարությունը, պետական եկամուտների կոմիտեն, խոսքը վերաբերվում է օնլայն կազինոների հարկերը կրկնապատկելուն։ Օրենքը ընդունվեց շատ բուռն քննարկումների արդյունքում, քննարկումներից մեկի արդյունքում, որը տևել է 2 ժամ, ես երկար ելույթ եմ ունեցել եւ վերել եմ բոլոր հիմնավորումները, թե ինչու պետք է մենք բարձրացնենք բուկմեյքերական ընկերությունների հարկերը, որոնք վերջում ձևակերպեցինք կրկնակի турքի տեսքով, օրենքի նախագիծը ընդունվեց։ Այս պայդրությամբ ապրիլից մինչև այս պահը 10 միլիարդ, շուրջ 10 միլիարդ ավել գումար է մուտքագրվել պետական բյուջե։ Ասեմ, այո, հենց այդ նախագիծը, այո։ Հիմա թույլ կտաք շարունակեմ։ Հիմա այս նախագծի տրամաբանությամբ 1 տարվա ընթացքում 13 միլիարդ դրամ կամ մոտավորապես 33 միլիոն դոլար, կներեք, ավել գումար է մուտքագրվելու պետական բյուջե։ Հաջորդը ասեմ։ Հիմա ասեմ, ըստ այդ օրենքի նախագծի սահմանված է, որ հունվարի 1-ից եթե չունենենք խաղային օպերատոր, պետք է 3 անգամ բարձրանան հարկերը։ Այսինքն եւ առաջիկայում մենք տեսնում ենք, որ խաղային օպերատոր չենք ունենալու, արդյունքում հունվարի 1-ից 1 տարվա ընթացքում պետական բյուջե մուտքագրվելու մոտավորապես 70 միլիոն դոլար հավելյալ գումար։ Հիմա մենք պետք է հասկանանք, կներեք, ասեմ, հիմա մենք ասեք, շատ լավ, հիմա կլսեք ինձ։ Հիմա այդ գումարները, որոնք մուտքագրվել են պետական բյուջե, նախկինում դրանք գնացել են այդ մարդկանց գրպանները, ովքեր որ այդ խոշոր ընկերությունների սեփականատերերն են եւ միլիարդատերեր են։ Այդ գումարներից, այո, իհարկե ունեն եւ այդ գումարները հիմա եւ որ ժամանակ եկա կասեմ։ Իհարկե ոչ։ Չի կարող նման բան լինել։ Ես կներեք, կարող եք լսել իմ հարցը։ Եթե ավել 70 միլիոն դոլար այս ընկերությունները գումար են տալու պետությանը, որից մի մասը արդեն տվել են, ինչ է ստացվում, որ իրանք ունեն խնդիր լրջագույնս իդեմս պատգամավոր Սարգսյան Հայկի, ով բարձրացնում է այն հարցերը, որոնք որ մեր հանրությանը հուզում են, որտեղ այսօր խաղամոլությունը, թմրամոլությունը եւ քրեական բարքերը ամենաշատն են ցավացնում եւ հուզում մեր հանրությանը։ Ես այդ հարցերը ըստ նաև պատմության, եթե դուք նայեք վերջին գործունեություն ազգային ժողովի, միակ պատգամավորն եմ եղել, ով այս հարցերը բարձրացրել է եւ պայքարելով հասել եմ արդյունքին իշահ մեր պետության, վտանգելով նաև իմ սեփական կյանքը։